Սրանք իրական զանգեր են, որ իրական մարդիկ արել են 911 փրկարար ծառայություն։ Այն մարդկանց ձայները, որ դուք հիմա լսում եք, հենց այդ պահին գտնվում են վախի ու սարսափի մեջ։ Դա զգացվում է նրանց ձայներից։ Hello? Can you hear me? Այս զանգն անելուց մի քանի վայրկյան հետո ոմանց կյանքը վերջանալու է։ Oh my God, he's down. Where's he? I'm right here. Sleeping. Իսկ հիմա դուք լսում եք մարդկանց ձայներ, ովքեր այս զանգն անելուց մի քանի վայրկյան առաջ խլել են անմեղ մարդու կյանք։ I didn't mean to. I'm so sorry. Պատրաստ եք խորասուզվել իրական վախի ու սարսափի աշխարհ։ Մաղթում եմ ձեզ հաճելի դիտում։ Բայց մինչև սկսելը, եկեք անենք մի քանի կարևոր քայլ YouTube-ի մալիքի զարգացման համար։ Առաջինը՝ լայքեք այս վիդեոն։ Երկրորդը՝ բաժանորդագրվեք իմ մալիքին, որ հասնենք 150,000 բաժանորդի։ Եվ երրորդը՝ սկանավորեք այս QR կոդը, միացեք իմ Patreon-ին եւ ամսական շատ փոքրիկ գումարով աջակցեք ինձ եւ YouTube-ի մալիքին։ Առաջ չտակ կարևոր ինֆո եմ ասում, որը գուցե ձեզ թվա ձեզ հետ կապ չունի, բայց իրականում ազդելու է յուրաքանչյուրի վրա, ով ապրում է Ամերիկայում։ Թրամփը նոր բան է մտածել, որոշել է ստեղծել բիթքոյնի եւ կրիպտո արժույթի ազգային ֆոնդ, ռեզերվ։ Ինչպես է սա ազդելու ինձ վրա, ձեզ վրա, ցանկացած մարդու վրա, ով ապրում է Ամերիկայում։ Ասում են, որ սրա արդյունքում կրիպտո արժույթը կդառնա շատ ավելի կիրառելի, շատ ավելի շատ բանկեր եւ ընկերություններ այն կընդունեն, որովհետեւ պետությունը արդեն ստեղծում է ազգային ֆոնդ, ռեզերվ այդ կրիպտո արժույթների համար։ Իդեպ Fastex US հարթակը հասանելի է արդեն Ամերիկայում։ Այս հարթակում կարող եք գնել, թրեյդ անել, վաճառել Bitcoin, Ethereum, FTN եւ այլ կրիպտո արժույթներ։ Իսկ նոր գրանցվողները կարող են ստանալ մինչև $60 համարժեք FTN։ Բոնուսից օգտվելու համար պետք է գրանցվել Fastex US-ում, անցնել verification level-ներով եւ կատարել ամենակիչը $50 գնում։ Իսկ հիմա շարունակենք։ Նախապես զգուշացում։ Քանի որ ես գիտեմ, որ ինձ նայում են նաև մարդիկ, ովքեր անգլերեն լավ չեն հասկանում, ես յուրաքանչյուր զանգից հետո կբացատրեմ, թե ինչ է կատարվում զանգի ժամանակ, ինչ է ասվում զանգի ժամանակ։ Այս զանգերը ես հատուկ չեմ թարգմանել հայերեն ձայնով։ Ինչու՞, որովհետև այս զանգերի բացառիկությունը հենց այն է, որ դուք մարդկանց ձայնի, տոնի, անհանգստության մեջ լսում եք այդ վախն ու սարսափը, որ նրանք ապրում են հենց այդ պահին։ Զանգերի ընթացքում ուշադիր եղեք միայն մարդկանց ինտոնացիաներին, զգացմունքներին, հուզմունքին, ապրումներին, որովհետև դրանք իսկապես տպավորիչ են։ Dallas 911, this is over your emergency. Hi, this is an off-duty officer. I need EMS. What's going on? I'm an off-duty officer. I thought it was in my apartment. 911 փրկարար ծառայություն զանգահարողը այս կինն է, Amber Geiger անունով։ Նա Դալլասում ոստիկանության ծառայող է։ Ինչ է տեղի ունենում։ 2018 թվականի սեպտեմբերի 6-ին երեկոյան Amber-ը երկար 13 ժամվա աշխատանքային օրվանից հետո վերադառնում է տուն։ Մոտենում է տան դռանը եւ տեսնում է, որ բնակարանի դուռը կիսաբաց է։ Նա հասկանում է, որ մի բան այն չէ։ Amber-ը հանում է իր ծառայողական զենքը եւ մտնում է բնակարան։ Այնտեղ նա տեսնում է անծանոթ մի տղամարդու։ Շատ արագ Amber-ը հասկանում է, որ տղամարդը գող է։ Նա հրամայում է տղամարդուն չշարժվել, հակառակ դեպքում ինքը գործի է դնելու զենքը։ Տղամարդը շարժվում է։ Amber-ը կրակում է։ Բայց պատմության հենց այս հատվածում դուք շոկի մեջ եք ընկնելու։ Լսեք զանգը, որ ընդամենը մի քանի վայրկյան հետո Amber-ը անում է 911 փրկարար ծառայություն։ And I shot a guy thinking it was my apartment. Oh my God. Okay, we have help on the way. I know, but I'm gonna lose my job. I thought it was my apartment. Hey man. Եվ այսպես ինչ էր տեղի ունեցել։
13 ժամվա աշխատանքից հետո հոգնած Էմբերը վերադառնում է տուն եւ 4-րդ հարկում գտնվող իր բնակարան մտնելու փոխարեն նա մտնում է 3-րդ հարկում գտնվող իր հարևանի բնակարան։ Դժբախտ պատահարի արդյունքում հարևանի դուռը կիսաբաց է լինում եւ Էմբերը նույնիսկ կասկած չի ունենում, որ մտնում է ոչ թե իր բնակարան, այլ հարևանի բնակարան եւ կիսաբաց դուռ տեսնելով նա մտածում է, թե իր տուն ուղակի գող է մտել։ Սա Էմբերի 27-ամյա հարևանն է, ով ցավոք սրտի դառնում է այս պատմության անմեղ զոհը։ Տղամարդը երբ տեսնում է Էմբերին իր բնակարանում այնքան է շփոթվում, որ նույնիսկ չի հասցնում բացատրել, որ Էմբերը շփոթել է իր բնակարանը եւ ուղղակի մեկ հարկ շուտ է իջել վերելակից։ I thought it was my apartment. I understand. We have help. I thought it was my apartment. I thought it was my apartment. I could have sworn I parked on the 3rd floor. Okay, I understand. It was my apartment. I thought it was my apartment. I thought it was my apartment. I thought it was my apartment. What floor are you in right now? The 4th floor. 4th. Hey bud, they're coming, bud. I'm sorry, man. Okay, where was he shot? He's on the top left. Oh my God, I'm done. I didn't mean to. I'm so sorry. Էմբերի ձայնի մեջ դուք տեսնում եք այն դաժան ու սարսափելի ափսոսանքի նոտաները եւ թե ինչ է իրականում այդ կինը զգում, երբ հասկանում է, թե ինչ ողբերգություն է տեղի ունեցել։ Էմբերին դատապարտում են 10 տարվա ազատազրկման։ Նա ազատ կարձակվի 2028 թվականին, բայց դատավարության ժամանակ Էմբերին մոտենում է նրա հարևանի, զոհված հարևանի եղբայրը, գրկում է կնոջը եւ ասում է, որ ներել է նրան։ Հիմա ամենամիստիկ զանգերից մեկը, որ արվել է 911 փրկարար ծառայություն։ Դեպքը եղել է 2016 թվականի փետրվարի 13-ին։ Լսեք զանգը։ 911 emergency 122. I have a caller on the line, Ezra. He's in an Audi in the parking lot of Walmart. He doesn't remember how he got there, but he woke up in the vehicle and he says he's covered in blood. Okay, what Walmart? I'm not wearing any shoes. Okay. You don't remember how you got there? I have no idea, sir. The last thing I remember, I had pizza and I was watching television and I went to bed. 911 զանգահարողը այս երիտասարդ տղան է, Էզրա Սայմոն անունով։ Տղան շփոթված զանգահարում է փրկարար ծառայություն եւ ասում է, որ ոչինչ չի հիշում։ Վերջին բանը, որ հիշում է, դա այն է, որ իր տատիկի եւ պապիկի տանը նստած հեռուստացույց է նայել, թեյ է խմել եւ պիցցա է կերել։ Դրանից հետո գնացել է քնելու, հետո արթնացել է եւ հանկարծակի հայտնաբերել է, որ գտնվում է Audi Magnishի ավտոմեքենայի մեջ Walmart սուպերմարկետի պարկինգում։ Բայց ամենավախեցնողը այս պատմության մեջ այն էր, որ տղան ամբողջությամբ արյան մեջ էր գտնվում ու բացարձակ չէր հիշում, թե ինչ է իր հետ կատարվել եւ ինչպես է նա անկողնուց հայտնվել խանութի պարկինգում ավտոմեքենայի մեջ։ Okay, and you're bleeding from where? I'm not bleeding, I don't think, from anywhere I checked. But there's blood all over. All over what? Me, my legs, my feet, and my hands. I'm gonna send someone out to you. Hold on 1 second. What kind of car are you in? An Audi? Is it your car? No, this is my grandparents' car. Տղայի ձայնի մեջ դուք լսում եք խուճապ եւ անորոշություն։ Իսկապես մի պահ պատկերացրեք, դուք գնում եք քնելու եւ հանկարծ գիշերվա կեսին արթնանում եք եւ տեսնում եք, որ դուք ինչ որ մեքենայի մեջ եք, ինչ որ սուպերմարկետի պարկինգում եւ ձեր ամբողջ մարմինը արյունոտված է։ Ընդ որում, սկզբում փրկարար ծառայության աշխատակցին թվում է, թե տղան վիրավոր է, բայց հարցուփորձ անելու արդյունքում պարզ է դառնում, որ տղայի վրա ոչ մի վիրավոր տեղ չկա, այսինքն արյունը իրենը չէր։ Ոստիկանությունը որոշում է հասկանալ վերջապես որտեղից տղայի վրա արյան հետքեր եւ գնում է տղայի տատիկի ու պապիկի տուն
որտեղ վերջին անգամ երիտասարդը եղել էր։ Դուրը ծեծելուց եւ երկար պատասխան չստանալուց հետո ոստիկանությունը ներխուժում է տուն եւ անհավանական է, բայց գտնում է Էզրայի տատիկի ու պապիկի անշունչ մարմինները։ Հետագայում արդեն պարզվում է, որ հենց երիտասարդը բիտայով այնքան էր հարվածներ հասցրել իր տատիկին ու պապիկին, որ նրան զրկել էր կյանքից։ Ինչ է կատարվում տղայի հետ։ Էզրային այդպես էլ չեն դատապարտում, որովհետև հետաքննությունը ցույց է տալիս, որ տղան ունի լուրջ հոգեբանական խնդիրներ, ունի շիզոֆրենիա եւ հալյուցինացիաներ, եւ հիմա Էզրան գտնվում է հոգեբուժարանում։ Մինչև այսօր տղային հրաժարվում են բաց թողնել հոգեբուժարանից, որովհետև նա իր հերթին հրաժարվում է ընդունել համապատասխան դեղամիջոցները եւ այսօրվա դրությամբ Էզրան դեռևս համարվում է վտանգավոր հասարակության համար։ Այս զանգը, այս պատմությունը ուղղակի շշմեցնող է։ 911, what are you reporting? Hello? Hello? Can you hear me? What's going on there? Okay, I'm gonna get help started to you. Hold on for me for just a second. Do you know the address that you're at? If I said it? I'm still here, okay? I'm not gonna hang up until help is with you, okay? Are you still there? 911 փրկարար ծառայություն, ինչպես լսում եք, զանգահարում է կին, բայց այդ կինը ուղղակի անհասկանալի ձայներ է հանում եւ ոչ մի բան չի կարողանում բացատրել։ Փրկարար ծառայության աշխատակիցը միակ բանը, որ հասցնում է ճշտել, հասցեն է, որովհետեւ հեռախոսահամարի միջոցով նա կարողանում է ֆիքսել հասցեն եւ կարողանում է ուղղակի ստանալ այո կամ ոչ պատասխան կնոջից հասցեն ճիշտ է, թե սխալ։ Անմիջապես այդ դեպքի վայր ուղարկվում է փրկարարական ջոկատ։ Եվ երբ փրկարարներն ու ոստիկանությունը հասնում են դեպքի վայր, շատ զարմանում են։ Տանը ոչ ոք չի լինում։ Միայն ավտոտնակում գետնին ընկած լինում է աթոռ, սկոչ եւ կանացի մազեր։ Մի քանի րոպե հետո տուն շատ հանկարծակի մտնում են երեխաներ ու պարզվում է, որ նրանք հենց 911 ծառայություն զանգահարած կնոջ երեխաներն են եւ երեխաների միջոցով է բացահայտվում այն, թե ինչ էր տեղի ունեցել 911 զանգահարելուց ընդամենը վայրկյաններ առաջ։ Սա Յանգ Սուկ Ան անունով կինն է։ Հենց նա է զանգահարել 911 փրկարար ծառայություն։ Ինչ էր տեղի ունեցել։ Կինը պատրաստվում էր բաժանվել իր ամուսնուց։ Այդ օրը հերթական անգամ կինը պետք է հանդիպեր ամուսնուն ապահարզանի հարցերը եւ ալիմենտների հարցերը քննարկելու համար։ Նա իր երեխաներին ուղարկում է զբոսանքի, որպեսզի երեխաները ներկա չլինեն հարաբերությունների պարզաբանումներին, եւ ամուսնու հետ հանդիպում է միայնակ։ Հանդիպման ժամանակ ամուսինը շատ հանկարծակիորեն կատաղում է, գազազում է, որովհետև չի ցանկանում որևէ ալիմենտ վճարել ապահարզանի արդյունքում եւ այս ամենը վերածվում է դաժանության։ Ամուսինը ոչ միայն դաժան ծեծի է ենթարկում իր կնոջը, այլ նաեւ որոշում է նրան տանել մոտակա անտառ եւ վերջ տալ նրա կյանքին։ Ու հենց այն վայրկյանին, երբ նա կապկպած կնոջը թողնում է ավտոտնակում եւ գնում է ավտոմեքենայի հետևից, որպեսզի կնոջը տեղափոխի մոտակա անտառ, կինը կարողանում է, չեք հավատա, բայց իր smart ժամացույցի, Apple ժամացույցի միջոցով զանգ կատարել 911 փրկարար ծառայություն։ Բայց զանգը կիսատ է մնում, որովհետեւ ամուսինը վրա է հասնում, կոտրում է ժամացույցը եւ կնոջը տանում է մոտակա անտառ։ Դա ոստիկանները արդեն տեսնում են տանտեսախցիկների միջոցով։ Ու այնինչ հետո կատարվում է իսկական ֆանտաստիկ ֆիլմի սյուժե։ Տղամարդը կնոջը տանում է մոտակա անտառ։ Այնտեղ նա սկսում է 3 ժամ փոս փորել կնոջ համար։
Հետո ողջ կնոջը նա փակում է այդ փոսի մեջ, բառերը շատ նուրբ եմ ընտրում, որպեսզի YouTube-ը չբլոկավորի ոչինչ, եւ այդ փոսի վրայից դնում է մեծ գերան։ Կինը, որպեսզի դուք հասկանաք, ողջ վիճակում 12 ժամ անցկացնում է փոսի մեջ։ Բայց նրա բախտը բերում է, որովհետև նախ ամուսնու դանակի միջոցով հասցրած հարվածները ոչ մի կարևոր օրգան վնասած չեն լինում։ Երկրորդ, նա փոսի մեջ այն դիրքով է պառկած լինում, որ կարողանում է հանգիստ շնչել, այսինքն թթվածին է ստանում։ Եվ ինչ է լինում հետագայում։ Կինը կարողանում է փորել հետադարձ ճանապարհ այդ փոսից։ Բայց ամենաֆանտաստիկը այն է, ինչ տեղի է ունենում, երբ նա դուրս է գալիս փոսի միջից։ Ինչ է նա տեսնում իր դիմաց։ Իր նախկին ամուսնու ավտոմեքենան, մեջը նախկին ամուսինը։ Բայց այդտեղ կնոջ բախտը նորից բերում է։ Ամուսինը հոգնել էր օրվա եռուզեռից եւ քնել էր ավտոմեքենայի մեջ։ Կինը վազելով հասնում է մոտակա բնակելի տեղ եւ օգնություն է խնդրում։ Ամուսնուն դատապարտում են 13 տարվա ազատազրկման։ Հիմա ուշադիր նայեք այս կադրերին։ Տեսնում եք կնոջ, ով իր մեծ կապույտ ճամպրուկով ժամեր շարունակ պտտվում է Լոնդոնով։ Նա ճամպրուկը ոչ միտեղ չի թողնում, ձեռքից բաց չի թողնում։ Կինը վերցնում է վարձով ավտոմեքենա։ Ճանապարհին ավտոմեքենայի ակը իջնում է, նա մտնում է մոտակա արհեստանոց, խնդրում է, որպեսզի փոխեն ավտոմեքենայի ակը, բայց տեղադրեն ոչ թե ավտոմեքենայի բեռնախցիկում, որտեղ հետո արդեն հասկանալի է դառնում, որ տեղադրված էր նրա կապույտ ճամպրուկը, որից նա չէր բաժանվում, այլ դնեն ավտոմեքենայի սրահում։ Այս ավտոմեքենայով կինը հասնում է Լոնդոնից ոչ շատ հեռու գտնվող անտառային տարածք, որտեղ կարճ ժամանակ է անցկացնում եւ Լոնդոնը արդեն հետ է վերադառնում առանց այս ճամպրուկի։ Կնոջ այս ճամփորդությունից հետո 911 փրկարար ծառայություն զանգ է գալիս։ Emergency. Hi, I just found a body. Right, okay. A body, is it? Are they breathing? No, they're dead. They look like they've possibly been there like a few days or something. With some flies and stuff. Right, okay. Bear me a second. Let's pop this. 911 փրկարար ծառայություն զանգահարած կինը սարսափի մեջ պատմում է, որ անտառում պատահական անշունչ մարմին է գտել։ Եվ ամենայն հավանականությամբ այդ մարմինը անշնչացած է արդեն օրեր շարունակ, որովհետև ամբողջությամբ պատված է ճանճերով ու կեղտով։ Ինչ է պարզվում։ Ճամպրուկով այս կինը գնում է իր բավական հարուստ ընկերուհու մոտ եւ նրանից խնդրում է 200,000 եվրո գումար իր բնակարանը նորոգելու համար։ Ընկերուհին մերժում է եւ ինչ է անում կինը, որոշում է անշնչացնել նրա մարմինը, հետո դնել իր կապույտ ճամպրուկի մեջ եւ ամբողջ օրը Լոնդոնով պտտվում է հասկանալու համար ինչպես ազատվի անշնչացած մարմնից։ Արդյունքում ամեն ինչ ավարտվում է Լոնդոնից ոչ շատ հեռու գտնվող անտառում։ Բայց հետաքրքիր մի բան, երբ ոստիկանությունը բռնում է կնոջը, նրա տանը գտնում է կեղծ սարքած կտակ, համաձայն որի ընկերուհին, որի վերջը հենց ինքն էր տվել, իր կյանքից հետո, որպես ժառանգություն, իր ամբողջ ունեցվածքը թողնում է ում, իհարկե, իր ընկերուհուն, կապույտ ճամպրուկով։ Ասեք, որ իդեալական մշակված պլան է, բայց այս պլանը չաշխատեց եւ կնոջը դատապարտում են 34 տարվա ազատազրկման։ Իդեպ հետաքրքիր մի բան, սա Անգլիայի, Մեծ Բրիտանիայի պատմության մեջ առաջին դատավարությունն է լինում, երբ դատել են կնոջ, բայց դա հանրային կերպով ցուցադրվել է։ Մինչ այդ կանանց դատավարությունները չեն ցուցադրվել։ Հաջորդ զանգը ցույց է տալիս, որ սիրային ինտրիգները լավ ավարտ չեն ունենում։ Լսեք զանգը։ 911. Hi, my girlfriend just pulled up and there's a guy
pull up and truck behind her and we think he has a gun? Զանգողը Լինսի Նիկոլս անունով այս երիտասարդ աղջկա ընկերն է, boyfriend-ը, ով զանգահարում է 911 փրկարար ծառայություն եւ խուճապի մեջ ասում է, որ պատուհանից տեսնում է, թե ինչպես է իր ընկերուհին եկել հասել տան մոտ, բայց ընկերուհու մեքենայի հետևից մեծ ավտոմեքենայով ինչ որ անծանոթ տղամարդ է եկել ու հիմա կռվում է իր ընկերուհու հետ, պահանջելով, որպեսզի նա նստի իր մեքենայի մեջ, բայց ինչն էր վախեցրել երիտասարդին, տղամարդը անծանոթ զենքով էր։ And it was your girlfriend that just got home? Yes. What's her name? Lindsay Nichols. And do you know who the person is in the truck? I'm assuming it's her ex, but I don't know his name or who he is. Silver, hurry please. Բայց մինչ փրկարար ծառայության աշխատակիցը հանգստացնում է երիտասարդին եւ հավատացնում է, որ ոստիկանությունը ճանապարհին է, տղամարդը, որ կանգնած էր Լինսի առաջ, գործի է դնում զենքը։ Սկզբում վերջ տալով Լինսի կյանքին, իսկ հետո նա իր։ I'm sorry. What should I do? What happened? He just shot her. Oh my God. He's down. Where's he? I'm right here. Please, Barry. Did you see the officer out there yet? Yes. Okay. Hold on. Ինչ էր կատարվել այս խառը պատմության մեջ։ Լինսին երիտասարդ աղջիկ էր, ով բժշկական ուղղվածությամբ փորձաշրջան էր անցնում մոտակա բժշկական հաստատությունում ռադիոլոգիայի բաժնում։ Այդ նույն բաժնում աշխատում է ռադիոլոգ բժիշկ Թիմոթի անունով, ով զգալիորեն մեծ է լինում Լինսիից։ Նրանց մինչև սկսվում են սիրային հարաբերություններ, որոնք շարունակվում են մի քանի ամիս, բայց ամիսներ հետո Լինսին բացահայտում է, որ Թիմոթին իրականում ամուսնացած է եւ որոշում է վերջ տալ իրենց հարաբերություններին։ Թիմոթին չի հաշտվում աղջկա այս որոշման հետ եւ տարբեր նամակների, զանգերի միջոցով փորձում է համոզել նրան հետ վերադառնալ իրենց սիրային հարաբերություններին։ Կարճ ժամանակ հետո Լինսին իր Facebook-ում թարմացնում է ստատուսը եւ նշում է, որ նոր հարաբերությունների մեջ է գտնվում։ Ու ամենայն հավանականությամբ հենց սա դառնում է գլխավոր թրիգերը Թիմոթիի համար, ով որոշում է ոչ ավել ոչ պակաս զենք վերցնել, գնալ աղջկա հետևից եւ համոզել նրան նստել իր ավտոմեքենան ու փախցնել աղջկան, բայց երբ որ իրադարձությունները ոչ իր ուզածի պես են գնում, Թիմոթին ուղղակի որոշում է վերջ տալ թե իր կյանքին եւ թե աղջկա կյանքին։ Անառողջ հարաբերությունների պատմություն։ Եվ վերջում իմ սիրած պատմություններից մեկը՝ լսեք զանգը։ Ambulance service, tell me exactly what's happened. Mommy fell down a stairs. Փրկարար ծառայություն զանգահարում է ընդամենը 3 տարեկան աղջիկ, ով որ ասում է, որ իր մայրիկը երեխայի հետ միասին ընկել է աստիճաններից եւ նրան օգնություն է պետք։ Your mummy fell down the stairs? I haven't got a baby. Did mummy and the baby fall down the stairs at the same time? Yeah. All right, my darling, we're going to help mummy, okay? So can you go up to your mummy for me? My baby with her. You're with mummy. All right, is mummy breathing? Yeah. Mummy's breathing, is she? Yeah. All right, my lovely. Bear with me. And mommy's honey. Փրկարար ծառայության աշխատակիցը հարց ու փորձի միջոցով հասկանում է, որ իրականում աստիճաններից վայր ընկած կինը հղի է եւ երեխայի միջոցով փորձում է հասկանալ նրա վիճակը, արդյոք կինը շնչում է թե ոչ, ճշտել, հասցեն, մի խոսքով փոքրիկ աղջկա միջոցով, ընդամենը 3 տարեկան երեխայի միջոցով, ոչ միայն Փրկարար ծառայությունը իմանում է տեղի ունեցած դեպքի մասին, այլ նաև կարողանում է ճշտել հասցեն, ճշտել վիրավոր մարդու տվյալները, կարողանում է համապատասխան օգնություն ուղարկել եւ այդ ամբողջ ընթացքում երեխան կապի մեջ է լինում փրկարար ծառայության աշխատակցի հետ եւ կատարում է նրա բոլոր ցուցումները։ Կինը եւ նրա երեխան փրկվում են, իսկ փոքրիկ 3 տարեկան աղջիկը ստանում է պատվոգիր խիզախության համար։ Սա ցույց է տալիս, թե ինչքան կարևոր է երեխաներին փոքր տարիքից սովորեցնել ինչպես օգտվել փրկարար ծառայության
հեռախոսահամարից, երբ զանգահարել եւ ինչպես փրկել իր ծնողի կամ մտերիմի կյանքը։ Ես հիշեցնում եմ ձեզ, որ իրականում 911-ի կողմից ստացած սարսափելի ու վախեցնող զանգերի մասին մի վիդեո ես արդեն ունեմ YouTube-ի իմ ալիքում։ Նկարագրության մեջ ես կթողնեմ լինկը, եթե հետաքրքիր է, կարող եք գնալ եւ դիտել առաջին մասը, որովհետեւ այնտեղ էլ շատ հետաքրքիր պատմություններ կան։ Իսկ ես սպասում եմ ձեզ կոմենտներում, խնդրում եմ լինեք անպայման ակտիվ։ Կոմենտներում կամ բարևներ ինձ ուղղակի ուղարկեք, կամ էլ գրեք իմ պատմած պատմություններից որն էր ամենահետաքրքիրը ձեզ համար։ Նաև անպայման լայքեք այս վիդեոն։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, որովհետև քիչ է մնացել, որ մենք հասնենք 150,000 բաժանորդի։ Եվ իհարկե, սկանավորեք այս QR կոդը ու ամսական փոքրիկ գումարի դիմաց աջակցեք ինձ եւ YouTube-ի իմ ալիքին։